Էմանուել Հաշմանդամ երեխաների խնդիրներով զբաղվող հասարակական կազմակերպության, այսպես ասած տանիքի խնդրին, ազդարարը անդրադարձել էր ամիսներ առաջ, սակայն մինչև այսօր իրավիճակը չի փոխվել։ Բանն այն է, որ կազմակերպության խնդրանքով պատկան կառույցը տարածքի առումով նրանց ուղղորդել էր Շենգավիթի պատանեկության ստեղծագործական կենտրոն, որտեղ ոչ միայն ամբարի աճ գտնվեցին նրանց հանդեպ, այլ նույնիսկ այսօր կասեցրին նրանց աշխատանքը։ Դուրը կողպված է, և դա արվել է Շենգավիթի պատանեկության ստեղծագործական կենտրոնի ղեկավարության նախաձեռնությամբ, թեև Էմանուել հասարակական կազմակերպության նախագահի արդեն մի քանի շաբաթ է կենտրոնի աշխատողների կողմից իրենք արժանացել են տարբեր տեսակի ահաբեկությունների, սակայն որ դուրը փակված կտեսնեին, չէին սպասում։ Վրդոված են կազմակերպություն հաճախող երեխաների ծնողները ևս։ Այսօրվա փակը անսպասելի է, եկել իմացել ենք, որ հեռախոսները պոկարտած է, որ չկարողանա զանգել։ Դուք նկատեցիք խոսելուց տնօրենը, թե ով է սկինը, աշխատակիցը։ Անենց են գազանավարի հարցակում խեցում էր ղեկավարությանը, ոնց ասաց Էմանուելի, հարցակվել են կռվի մեջ քաշելու ինչի համար։ Դա Ղարաբաղի Արցախի պատերազմը չի Թուրքիայի հետ։ Մարդավայել, մարդուն բնորոշ աշխատանք, որը լրիվ անվճար է, և ես կարծում եմ, որ այս մարդու աշխատանքը պետք է գնահատել, ոչ թե պախարակել։ Այնինչ, այստեղ թույլ չեն տալիս նույնիսկ, որ այս մարդը օգնես երեխաներին։ Էմանուել հասարակական կազմակերպությունը 1 տարի առաջ պայմանագրային հիմունքով զբաղեցրել էր 1 սենյակ այս կենտրոնում, պայմանագիրը ավարտվել է հուլիսի 1-ին։ Էմանուելի ղեկավարը այդ ընթացքում նորից դիմել է պատկան կառույցներին խնդիրը կարգավորելու համար, հատկապես որ 1 տարի առաջ խոստացել էին լուծել այդ հարցը։ Մենք չենք քննել անատույց, մենք քննել ենք, որպեսզի տարած դրամատեր, որը շատ դուք տեսեք ծանոթ եք, որպեսզի մենք վերանորոգենք եւ համապատասխան դրան զբաղվենք։ Ըստ դրա էլ մենք պայմանավորվենք եւ կաշխատանք եւ վերջը գողությունի այո, իհարկե, չէ, Քավլիցի, մենք չենք ուզում, մենք հասկանում ենք, որ պետական կառույցի հետ գործ ունենք, որը կարիք ունի վերանորոգելու։ Եվ մենք պատրաստ ենք դե համապատասխան դրա, որտեղ ունենք հովանավորություններ։ Հասարակական կազմակերպության նախագահ Մանվել Գասպարյանի խոսքով պատանեկության ստեղծագործական կենտրոնի վերադասմարմնում տեղյակ չեն կատարվածի մասին, այսինքն նրանց համաձայնությամբ չէ դուրը կողպել կենտրոնի ղեկավարությունը, ում խնդրել էր Մանվել Գասպարյանը մի քիչ սպասել, մինչև իրավասունները հարցը կլուծեն։ Այդ սենյակը մեզ տիկին Արամյանը ներկայացրել էր, տրամադրել էր ժամանակավորապես, որպեսզի տարածքի հարցը լուծել։ Եվ այդ տարածքի հարցը ոչ միայն չլուծեց ինքը, այլ ներողություն ձգձգելով դեկտեմբեր ամսին ասաց, որ իրենից կապված չէ։ Եվ դրանից բացի ինքը կներեք ամեն բան արեց, որպեսզի մեր գործերին խափանի։ Ինչո՞ւ անօրինական այս փակվելը։ Որովհետև ինքը ներկայացրել է իր ծանոթության մեջ, իմ մոտ է խնդրեմ թուղթը, որ դատական օրենքով ձևով իրանք պետք է մեր այդ հարցերը կարգավորեին, եթե խնդիրներ լիներ։ Պատանեկության ստեղծագործական կենտրոնի տնօրեն Նարե Արամյանից կատարվածի վերաբերյալ պարզաբանում ստանալ մեզ չհաջողվեց։ Նա աշխատավայրում չէր։ Փոխարենը մեզ խիստ անհյուրընկալ դիմավորեց կենտրոնի մեկ այլ աշխատակից։ Ես զարմանում եմ այս պետության հիմքերի վրա, եթե պիոներ պալատը ունեցել է այսքան տարածք, հիմա այսքան ամնացել, այսքանից ինչ եք ուզում։ Ամբողջ խիտ երրորդ մասը, գիտեք ինչ խիտ բնակչություն ունի, գիտեք ինչքան երեխա են գալի հետ գնում։ Լավ, մեկ սենյակ, հա, դա խնդիր է։ Ոչ, չունենք։ Հաշմանդամ երեխաների խնդիրներով զբաղվող հասարակական կազմակերպության տարածքը կողպելու որոշումը, ըստ կենտրոնի աշխատակցի, կայացրել են նաև առաջնորդվելով այն մոտեցմամբ, որ առողջ երեխաները իրենց ժամանակը չեն կարող անցկացնել հիվանդների հետ նույն հարկի տակ։ Հիվանդներ ասելով, աշխատակիցը նկատի ունի Էմանուել կազմակերպություն հաճախող Շենգավիթ վարչական շրջանի ավելի քան 60 մտավոր և ֆիզիկական տարբեր խնդիրներ ունեցող երեխաներին։ Առողջ և հիվանդ երեխաները չեն կարող իրար հետ պարապել։ Խնդրի վերաբերյալ մեկնաբանություն ներկայացրեց կենտրոնի իրավաբանը, թող նոր որոշում կայացնեն իրավասունները և մենք կենթարկվենք այդ որոշմանը, մենք սպասել ենք մեկ ամիս, հիշեցրեց իրավաբանը։ Իսկ ի՞նչ էր խանգարում կենտրոնին սպասել ևս մեկ ամիս, հատկապես եթե խոսքը երեխաների, այն էլ Հաշմանդամ երեխաների մասին է։ Այս հարցի պատասխանը միայն իրավաբանական հարթությունում էր։ Մարկանորեն հասկանում եմ, բայց իրավական առումը ես ձեզ ներկայացրեցի արդեն։ Առողջ երեխաներին խանգարում են հիվանդ երեխաները, այս միտքը կենտրոնում հնչել է նաև մեր նախորդ նկարահանման ժամանակ։ Սա այն դեպքում, երբ մեր երկիրը վաղուց որտեգրել է հաշմանդամներին հասարակության լիիրավ անդամ դարձնելու քաղաքականությունն ու դրա վերաբերյալ վավերացրել միջազգային տասնյակ կոնվենցիաներ։ Սա հիշեցնում է նաև Էմանուել Հաշմանդամ երեխաների խնդիրներով զբաղվող կառույցի ղեկավարը, հույս ունենալով, որ իրավասու կառույցները կընդառաջեն իրենց և խնդրին կտան շուտափույթ լուծում։ Այդ հույսով Էմանուելի ղեկավարը ուղարկում է հերթական նամակ խնդրանքը։
Տիգրանուի Մկրչյան, Արթուր Ղազարյան, Ազդարար։